որ ոստիկանության պաշտոնատարը անձինք ովքեր որ հրահանգել են միջամտել, ըստ էության ցուցաբերել են ջղաձիկություն։ Մենք բերել էինք ավտոդողեր նրա համար, որ կառուցենք ստեղ ժամանակավոր բեմ, եւ նրա համար, որ հետագայում, եթե հասնի նրան, որ առաջանա ինքնապաշտպանության խնդիր, օգտագործել այդ ավտոդողերը որպես բարիկադի համար նյութ։ Դիմել էինք նաեւ քաղաքացիներին, որ իրենք են պատրաստ լինեն իրադարձությունների նման զարգացման։ Ոստիկանության արձագանքը չէր համապատասխանում օրենքին և չէր համապատասխանում իրավիճակին։ Երեք ավտոդող, որ ստեղ մենք ունեինք այդ բեմը կառուցելու համար, հիմք չէին, պատճառ չէին նման միջամտության։ Մենք շարունակելու ենք մեր հավաքը, քանի որ գտնում ենք, որ այս միջամտությունը եղել է անօրինական։ Մի 15-20 րոպե հիմա մի փոքր մեր խորհրդի մյուս անդամների հետ իրավիճակը կգնահատենք և կշարունակենք հավաքը այնպես, ինչպես որ ինքը պիտի լիներ, եթե սկսեր ճիշտ ժամանակին։ Ընտրում եմ ձեզ այդ 10-15 րոպե մեզ տրամադրեք, որ մենք գնահատենք իրավիճակը, ես նորը եկել ոստիկանության բաժանմունքից։